Մենք ենք գեղեցիկ տոնական երեկոն եւ այս պահին այն մեր հոբելարին շնորհավորելու է եկել սիրված երգիչ Դավիթ Մելքոնյան, ձեր ծափարությունները։ Բայց քանի որ Դավիթը վերջերս երգեց մի գեղեցիկ երգ, որը որտեղ շատ քչերն են լսել, ես կուզեի, որպեսզի Դավիթ ջան հենց այդ երգով սկսենք, երգը նվիրված է մայրերին եւ ծափարությունները հայոց բոլոր մայրերին, քանչեր Դավիթ ջան։ Շնորհավորում եմ հոբելարին, իմացավոր ինքը 20-ամյակ լինելու, թող սենց միշտ երջանիկ մարդկանցով շրջապատված լինի ու առողջ լինի։ Ինչու ես ու աչքերդ այդքան դասով,
Thank you.